Սարգսյանն նոր իրեն կեր Քոչարյանը 20 տարի Հայաստանը նախապատրաստել են կապիտուլյացիայի Շուշի ու Հադրութի անձմանը։ Հայաստանի 3-րդ նախագահ Սև Սարգսյանը հետագա կարգով դիմելով Ադրբեջանի նախագահին հաստատակամորեն արձանագրում է, որ ինչ-ինչ ուժեր սկուտեղի վրա նրան նվեր են մատուցել։ Ավելին, ընդգծում է, որ եթե չլիներ 2018 թվականի դրսի ուժերի մեծ օժանդակությամբ Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությունը, ապա Ալիևը ականջի հետև ավելի շուտ կտեսներ, քան Շուշին ու Հադրութը։ Վերնշված արձանագրումով Սև Սարգսյանն աստեյության հասկացնել է տալիս, որ պատերազմի արդյունքն ինչ-որ ուժերի կողմից Ալիևին տված նվեր է, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը դերսի մեծ ուժերի մեծ աջակցության հետևանք է։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի կարծիքով Սև Սարգսյանի հայտարարությունների ենթատեքստը մեկն է. «Իր իշխանությունը լավն էր, իսկ ներկայիս իշխանությունը վատն է, և ինքը ինչ անում է ժամանակին ճիշտ էր, հիմա ինչ անում է սխալ են անում»։ Հետևաբար այս հայտարարությունները չպետք է դիտարկել հենց այս համատեքստում, և իմ աստ չեմ տեսնում շատ խորանալ, թե ով ում նկատի ուներ։ Եթե ինչ-որ բան նկատի ունի, թող բաց ասի»,- առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ ԳԽ պատգամավոր Ազատ Արշակյանի կարծիքով, հին հարաբերությունների կարգով, երբ սովետական Ադրբեջանի ղեկավարը Հեյդար Ալիևն էր, Սերժ Սարգսյանի որպես կոմսոմոլի ակտիվիստ, Ռոբերտ Քոչարյանը որպես պարտկոմ, բոլոր իրենց հետաքրքրող հարցերով դիմում էին Ալիևին։ Հիմա դեժավի է, իրենց կյանքում պրոբլեմներ են առաջացել, մերժվել են Հայաստանի քաղաքացիների կողմից, դիմում են իրենց նախկին շեֆերին։ Կոնտակտի մի ձև է, բովանդակությունը կարևոր չէ, նրանք 20 տարի անկախ Հայաստանում էլ դրանով էին զբաղված եղել, ինքը 10 տարի Ալիևի հետ շփվել է, բանուներ ասելու թող այն ժամանակ ասեր, Շուշիի մադրիդյան սկզբունքների, Կազանի փաստաթղթի մասին, առաջին լրատվականի զրույցում ասաց նա։ Ըստ Արշակյանի, Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը Հայաստանը նախապատրաստել են Շուշիի հանձմանը, նա ու իր ընկերը 20 տարի Հայաստանը պատրաստել են կապիտուլյացիայի, իրենք ստացել են Շուշիով, Աղդամով, Քելբաջարով, բայց 20 տարի քայքայել են այդ ժառանգությունը այսօրվա օրը ստանալու համար, հիմա էլ նոր կոնտակտ ու հարաբերություններ են ստեղծում, կամ այնտեղ կամ այստեղ վերադառնալու համար։ Ես բովանդակությունը կարևոր չեմ համարում, կարևորը, որ դիմում են նրանց։ 2018 թվականի ԱԺ-ի իշխող հակահեղափոխական իշխանության բոլոր հայտարարությունները էլի դիմում էին Ադրբեջանին, բայց չի ստացվի, եզրափակեց մեր զրուցակիցը։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Ալիևը կարգավիճակի շուրջ քննարկումների չի գնա, երբ խոսում է հանդիպումների մասին, նկատի ունի խաղության պայմանագիրը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է արցախցի քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը։ «Պարոն Գրիգորյան, նկատելի է, որ վերջին օրերին պաշտոնական Բաքուն դիրքորոշման որոշակի մեղմացման է գնացել. Նախ համաձայնությունը ձեռք բերվում, որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահները այցելեն տարածաշրջան»։ Ապա նաև Ալիևը իր հարցազրույցում նշում է, որ դեմ չէ, եթե համանախագահները հանդիպեն Փաշինյանի հետ։ Եթե մի կողմից նա հայտարարում է, որ Ղարաբաղյան հակամարտությունն այլևս կարգավորված է և կարգավիճակի հարց գոյություն չունի, ինչի շուրջ են այդ հանդիպումները։ Կարծում եմ, Ալիևը նկատի չուներ հանդիպումներ, որոնց օրակարգում կլինեն Ղարաբաղյան հակամարտության կամ կարգավիճակի շուրջ բանակցությունները։ Ալիևը խոսում էր այսպես կոչված խաղության պայմանագրի մասին, այսինքն խոսքը գնում է այնպիսի պայմանագրի ստորագրման մասին, որը մեծ հաշվով կփակի Ղարաբաղյան հակամարտության թեման։ Նա իր վերջին օրերի հայտարարություններում խոսում էր հենց այն մասին, որ պատրաստ էր քննարկել Հայաստանի դեմ այդպիսի պայմանագրի ստորագրումը որևէ ձևաչափով։ Թուրքիայի նախագահի խորհրդականը ևս մոտավորապես նույն միտքն է արտահայտել, նա ասել է, որ տարբերություն չկա, թե ովքեր են միջնորդները և ինչ ձևաչափով է տեղի ունենում, սակայն Ադրբեջանի և Հայաստանի միջև պետք է ստորագրվի խաղաղության պայմանագիր, որը կփակի հակամարտության թեման և միայն դրանից հետո հնարավոր կլինի խոսել հայ-թուրքական որևէ գործընթացի մասին։ Այսինքն բացառում եք, որ Ղարաբաղի կարգավիճակի թեման քննարկման առարկա դառնա։ Իհարկե, դա նույնիսկ կարծիք էլ չէ, Ալիևը ինքն այդ մասին խոսում է։ Ամիսներ շարունակ Ադրբեջանը հրապարակայնորեն ասում է այն մասին, թե իրենք ինչ նկատի ունեն խաղաղության պայմանագրի եզրույթի տակ։ Իրենք նկատի ունեն այն, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդ թվում Ղարաբաղը։ Համաձայնություններ են ձեռք բերվում նաև այլ հարցերի վերաբերյալ։ Սկսվում է դեմարկացիա, դելիմիցիայի գործընթաց։ Գուցե պայմանավորվածություն ձեռք բերվի նաև այլ կոմպոնենտների վերաբերյալ՝ ԽԱՊ-ի հավաքելության ժամկետների, միջանցքների, ճանապարհների բացման, ու միայն դրանից հետո ըստ նրանց տարածաշրջանում կարող է լինել խաղաղություն և կայունություն։ Կարծում եք ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և միջազգային հանրության ջանքերն այս հարցում ևս ապարդյուն են։ Ցավոք սրտի այդ հայտարարությունն այդպես էլ մնում են հայտարարություններ։ Ավելի պրակտիկ գործողություններ այդ հայտարարություններին չեն հետևում։ Արևմուտքի քաղաքականությունն այս տարածաշրջանում մեծ հաշվով մոտակա տարիների ընթացքում հենց այդպեսի բնույթ է ունենալու, այսինքն հիմնականում հայտարարությունների, դիվանագիտական գործիքակազմի ու ինչ-որ չափով ֆինանսատնտեսական։ Ակնկալել, որ արևմուտքը պրակտիկ կամ ավելի լուրջ քայլեր է ձեռնարկելու Բաքվին, ինչ-որ բան ստիպելու համար, այդքան էլ իրատեսական չէ։ Այս մասին գրում էր առաջին ՆՄ։
Армения разрешила иранским военным беспилотникам использовать свое воздушное пространство. Иранским военным беспилотникам временно разрешили использовать воздушное пространство Армении. На фоне конфликта на границе Ирана и Азербайджана, власти Армении позволили Ирану временно использовать свое воздушное пространство для отслеживания обстановки на территории Азербайджана, поскольку последний начал стягивать вооружение, которое может быть использовано для ударов по территории Исламской Республики. Официальных подтверждений этим сведениям пока что нет. Источники утверждают, что разрешение является временным и касается исключительно беспилотных летательных аппаратов. На данный момент ситуация на границе Азербайджана и Ирана является крайне напряженной, особенно на фоне того, как оба государства обменялись угрозами применения вооружения друг против друга. Более того, в Иране предполагают, что недавний удар по секретному ядерному объекту вблизи иранской столицы, о чем ранее информационно-новостное агентство АВИА БРА уже сообщало, мог быть нанесен из воздушного пространства Азербайджана, хотя никаких доказательств этому пока что нет. Накануне днем рядом с азербайджанской границей были замечены сразу 6 ударных беспилотных летательных аппаратов, а в самом Тегеране пригрозили нанести 1000 ударов по Азербайджану в случае малейшей провокации со стороны Баку. Բնավել զարմանալի չէ, որ Սերժի և Սերժականջի վաղների վայնասունը երկինք է հասնում, դա հետևանքն է սեղմողակի փոքրացման, ջրի ուժեղ գալը կտրելու նշան է, առաջ աստված, արդարությունը հաղթելու է, իր Facebook-ի էջում գրել է Ավակ Պապոյանը։ Արմեն Հովանիսյանը գրում է, բավականին ակտիվ մեդիադաշտում քննարկվում է վերջին տարիներին մերժվածի համբավ ձեռք բերած, պետության հաշվին Բադեն-Բադենի խաղատների սիրահար և վերջապես դիզվառելի Իքի հապշտակության մեջ մեղադրվող Սերժ Ազատի Սարգսյանի, որպես Հայաստանի Հանրապետության ոչ բարով երրորդ նախագահ հնչած մտքերի մի քանի փայլատակումներ, մասնավորապես իբրև թե չլիներ տեղի ունեցած հեղափոխությունը, թշնամական երկրի ղեկավարը կոպիտ ասաց, երբեք չէր տեսնի Շուշին ու Հադրութը, տեղի ունեցածի գլխավոր մեղավոր համարելով վարչապետ Նիկոլ Փաշինյանին ու հեղափոխության իբրև դրսի ուժերին։ Նախ սկսենք նրանից, որ 2018 թվականից հետո կարծես թե այս մարդու մոտ նկատվում է հիշողության կորուստ, կամ ձևավորվել է կարճ հիշողություն, այն էլ մինչև հեղափոխություն։ Կարելի է իմանալ պասերով, ով է թալանում երկրի բյուջեն ու բանակին հատկացված միլիարդները։ Կարող է ես էի, Նիկոլն ու իր շրջապատը, ովքեր էին, որ ոչնչից դարձան մեգամիլիոնատերեր ու միլիարդատերեր։ Քո ու քո նախորդի վատը այն է, որ մեր երկրի համար ողբեր գական, որ Ալիևը ինչքան էլ թալանում էր երկիրը, ժողովրդին չքավորության մեջ պահում, միևնույնն է, բանակին չէր կպնում, լուռ ուժեղացնում էր։ Դու Քոչարյան Ռոբերտը, ի՞նչ էիք անում այդ նույն ժամանակներում, թալանում էիք ժողովրդին, հիմնադրամի փողերն էիք ուտում, խաբում արտերկրի հայ բարերարներին, կառուցում դղյակներ Աֆրիկաներում, Եվրոպաներում, ցոփ ու շվայտ կյանք վարում, միաժամանակ ժողովրդին սին հույսեր կերակրում, որ մեր